Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորել է Բարակ Օբամային Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Ուղերձի մեջ մասնավորապես ասվում է. «Ինձ մեծապես զգուշացնում է այն փաստը, որ ձեր վերընտրվելը թույլ կտա շարունակելու ակտիվորեն զարգացնել և խորացնել հայ-ամերիկյան հարաբերությունները, որոնք մեր երկկողմ պատմության ողջ ընթացքում այս պահին գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա. Համոզված եմ, որ մեր բազմաբնույթ համագործակցությունը նոր հաջողություններ կարձանագրի առաջիկա 4 տարիների ընթացքում իշան մեր ժողովուրդների, մեր բերման ավարտը»։